Սրբազան Հայրուկին հարցը վերաբերում է մեկ քաղաքական ուժերին, մյուսը եկեղեցուն, ես փոխանցեմ Արայի, այսպես ասենք, հա, վախերը, մտահոգությունները. Մենք գիտենք, որ դրա մասին այդ հայտարարվել է շարժում սկսել օրվանից, ինքը առանձին 4 հանգամանք ունեցավ եւ ձեր որոշումներով են մտածած ձևակերպում եք տալիս. Օրինակ, որ սկզբում կապերում սահմանազատման դեմ է եղել, հետո հասավ հրապարակ Երևանի այլևս իշխանության հեռացման պահանջ դրվեց, հետո ձեր վարչապետության կորակարգը ձևավորվեց և հետո ինչպես դուք եք ասում փուլիսի 12-ը, որը շատ լուրջ հանգրվան են քաղաքական իմաստով. Հիմա այդ հանգրվանից հետո և այդ ընթացքում մենք նկատել ենք հայտարարությունները քաղաքական ուժերի միավորումների, որոնց մեջ կային նաև Փաշինյանի հարով և նրան այսպես ասած պաշտպանող ուժեր, խոսքը Էդմոն Մոլիքանի գլխավոր ՀՀ-ի մասին է։ Մենք տեսել ենք համարյա բոլոր ուժերի դատապարտումները և հիշեցնեմ ձեզ, Հոյիտան համարում է, որ շարժումը սկսելու օրվանից մաս է կազմել այդ շարժմանը, Հայաստանի Հանրապետական ուսուցչությունը ամբողջովին իր սատարումը հայտնեց այդ ձեր վարչապետության և անգամ ձեր իսկ առաջընթաց ցանկացած ներդրումի մասով, հա։ Մենք հրապարակում տեսել ենք շատ ուժերի, նաև ՓՀ-ի ներկայացուցիչներին, նրանց պայքարն ենք տեսել, նրանց ճանապարհորդակերն ենք տեսել այդ ու Հանրապետական ուսուցչության Հոյիտայի, բայց մենք չենք տեսել ԼՀԿ-ի անգամ ներկայացուցիչների եկեղեցու բակում։ Ինչ կարող եք ասել այս մասով, արդյոք եղել է ուժեր, որոնք նահանջել են իրենց կամ ձեր վերջակաց պաղպետանությունից կամ մոտեցումներից, արդյոք նոր ուժեր միացել են, թե ոչ, և դուք չեն գաղտնազերծում այդպես են դուք բարգավաճ Հայաստան ուսուցչության նախագահի հետ կամ ղեկավարի հետ, ինչ եք զրուցել և ինչ եք պայմանավորվել։ Ի վերջո մենք լրագրողներ ենք և ժամանակավորությունը մենք ենք թողում, մի գուցե մենք ենք օգնող, որպեսզի չունենանք այսպես ասած ֆեյքերոսներ կամ ֆեյք պետական գործիչներ կամ հակառակը, մեր գնահատումներում ավելի արդարացին ենք, հա։ Շատ կարևոր փուլը և շատ կարևոր իրավիճակում է հայտնվել Հայաստանի իր պատմության մեջ և երևի մենք ենք նաև այդ պատասխանատուները, որ մեզից հետո սերունդը կհասկանա, ով ինչպես է իրեն դրսևորել այս ընթացքում։ Եվ մի այսպիսի հարց է, եկեղեցու աջակցության և եկեղեցու նախաձեռնության մասին ձեր հայտարարությունը հնչեց հատկապես քննչական կոմիտեն ձեր շարժման մասնակիցները շրջափակելուց հետո, որ եկեղեցունը չէ այս շարժումը և շարժումը ձեր նախաձեռնությունն է, և ուզում ենք հասկանալ եկեղեցին ի սկզբանե չի եղել այս շարժման նախաձեռնության ապրանքներում, թե ինչ-որ փուլում այլևս չի եղել, և աջակցություն հայտնել է ձեզ և ինչ ձևով է դա դրսևորվել, որովհետև աջակցության տեքստը նաև մենք ենք վեր հրապարակել։ Պիտի խնդրեմ մի քիչ շատ որոշակի անալ այս մասով։ Ու մի վերջին հարց էլ, Աննա Հակոբյանի Facebook-յան էջից մենք տեղեկանում ենք, որ 10 միլիոն դրամ միջև այսպիսի ակնկալիքներով վարչապետի կին նամակներ է փոխանցում գործարան միջավայրին և հերթական դրամահավաքն է կազմակերպվել ինքայլե հիմնադրամի, իշխանական ինքայլե հիմնադրամի համար։ Մենք չգիտենք այս հիմնադրամի գումարները ինչ նպատակներով են ծախսվում, բայց արդյոք սա պետական բյուջեն չէ համարում, արդյոք այս օրերի այդ դրամահավաքը չէ համարում նաև լուստրացիայի տարբերակ գործարանների կամ ուղիքակում, այդ ինչ հնարավորություններ ունի աջակցության, ինչ շրջանակում իշխանություն և ինչ շրջանակում եք դուք։ Եվ ինչպես կգնահատեք այս դրամահավաքի առաջին մասը, ինչն է, ովքեր դաշտում են, նրանք էլ դաշտում են, ովքեր չեն դատապարտել, դատապարտել, ԼՀԿ-ն են կլինի, ինչ են, Սուզի, դուք որ խոսում եք, ես ուշադրում եմ, ԼՀԿ-ն են կլինի, թե ուրիշ մեկ, կարճում, չեն դատապարտել, ամոթից, վերջ, կմասնակցեն, կշարունակեն, հոգինենք ինենց պարը։ Երկրորդ պարը։ Ինչ է, բերկերի մասնեն։ Այուչ, պանի մորը։
Բերդեի աջակիցների խմբը։ Ավելի իմաստ ունի։
Այդ բանկից ասում եմ, ամեն հանդիպանի ինչ որ երևույթների ձեռի մեծած է դատապարտել։ Բայց որպես տարանբրման ձեռի չտա, նորից եմ ասում։ Եկեղեցի ներգրաված չի եղել եւ չէ այս շարժման։ Ինչ վերաբերում է այո, դուք տեսել եք այդ թափանցիկությունը, աշխատությունը, ինձ նոր հարցնում եք կողմը։ Դրա թափանցիկությունը տեսել եք, քանի անուն է եղել։ Անուններ կան նրանց, դրան տվող անուններ կան, այո, այո, ռեկետը, ձեր ասած բառով, ուրիշ ձևով չեմ կարող ասել, ի՞նչ է, բոլորի փորձելու վերահսկողության տակ պարում, այդ որ գրում են ակնկալիք, այդ նշանակում ուզեք չուզեք դիմերին։ Թող, ուրեմն դրա հաշվետվությունները ինձ հետաքրքիր չի լինում, դրան ավարտում են չէ, նա որ մարդը կարող ավարտել դրան, ամեն կազմակերպությունը կարող ավարտել, բայց իրենք թող հաշվետվությունները դա, ովքեր են դրան տվող, ինձ հարցնում չէ, ովքեր են դրան տվողները, և ինչ նպատակ են ծառայել։ Ի վերջո Հայաստան հիմնադրամը գործում է, թե չի գործում։ Ուրեմն ինք այլ է հիմնադրամ բացելու անհրաժեշտություն չի եղել, չկա, և կա Հայաստան հիմնադրամ կարող է հանգիստ գործել Հայաստան հիմնադրամի միջոցով։ Ուրիշ անց կա։ Thank you.